Ինչ ենք հիմնականում սպասում ակնկալում այս իրադարձությունից, որը աննախադեպ է համարվում Եվրոպական 8-րդ գագաթնաժողովից։ Նախ եւ առաջ օպտիկա, այսինքն բավականին ներկայանալի կազմով եվրոպական առաջնորդները, երբ որ գալիս են Հայաստան, դա որոշակի քշիռ է ավելացնում մեր երկրին, եւ երկրին եւ իշխանություններին, եւ այդ առումով իհարկե աննախադեպ է, երբեք Հայաստանում նման միջոցառում չէր եղել։ Սա ինչ որ չափով նաեւ ճանաչում է Հայաստանի այն բարեփոխումները, այն ժողովրդավարության մակարդակի, որը կա եւ այսօր ոչ մեկ չի թաքցնում, որ ըստ էության տարածաշրջանում Հայաստանը ժողովրդավարության ազատությունների կղզյակ է, որը հուսով եմ հունիսի 7-ին չենք կորցնի։ Եվ այդ իմաստով իհարկե պետք է մաքսիմալ այսպես նյութականացնել այս այցելությունները, հանդիպումների, շփումների, պայմանավորվածությունների, հետագա պայմանավորվածությունների ձևով, բայց նաև բուն քննարկումների ժամանակ պետք է ակտիվ լինել եւ հուսով եմ մեր դիվանագետները այդ ուղղությամբ պատրաստվել են։ Եթե Հայաստանի դերը կշիռը կարևորությունը մեծանում է, ավելանում է, արդյոք դրանից մեր սպասելիքներն չի ավելանում։ Ու մի տեսակ գուցե ուռճացված են դառնում, որովհետև ոմանք երևի շատ ավելին են սպասում այս ամեն ինչից, քան իրականում դա հնարավոր է։ Դե պետք է չափել ով ինչ է սպասում, մեծ սպասելիքներ բնականաբար պետք չի ունենալ։ Այդ իմաստով շատ ավելի հետաքրքիր եւ կարեւոր եմ համարում Մակրոնի այցը, որի ընթացքում այդ ռազմավարական համագործակցության գործընկերության պայմանագիրը պետք է կնքվի եւ որպես առանձին իրադարձություն Մակրոնի այցը պաշտոնական այց է, այո, պետական այց է եւ այդ իմաստով իհարկե նաեւ Հայաստան-Եվրամիություն սամիտը շատ ավելի կարևոր է որպես առարկայական գործնական նշանակություն ունեցող, քան այս քաղաքական համայնքի հավաքը, բայց ելի եմ ասում, օպտիկայի տեսակետից ոչ Հայաստան-Եվրամիություն սամիտին, ոչ գուցե նույնիսկ Մակրոնի այցին համաշխարհային լրատվամիջոցները այդպիսի ուշադրություն չէին դարձնելու, քան այս սամիտին գագաթնաժողովին հենց եվրոպական քաղաքական համայնքի։ Այս իրադարձությունը ինչպես կարող է ազդել մեր առաջկա այդ քաղաքական զարգացումների վրա, ու իհարկե առաջինը նկատի ունեմ ընտրությունները։ Դե այդպես էլ պլանավորվում էր, որ Հայաստանի ժողովրդավարության աջակցությունը կցուցադրվի հենց ընտրություններից առաջ։ Եվ իհարկե պատահական չի, որ այդ հավաքը հենց Հայաստանում որոշվեց անել, որը որ մայիսին պետք է տեղ ունենար։ Եվ բնական է, որ եվրոպացիները շատ դրական են գնահատում այսօր գործող իշխանությունների ուրեմն քաղաքականությունը եւ ներքին քաղաքական, որը վերաբերում է ժողովրդավարությունների ազատությանը եւ ուրեմն արտաքին քաղաքական, որտեղ որ մենք անցած տարի Հայաստանը ընդունեց Եվրաքվեից հետո ըստ էության ընդունեց այդ օրենքը Եվրոմիության անդամակցության գործընթացը սկսելու մասին եւ հենց հիմնավորումներից մեկն էլ նաեւ դա է, ինչի է այսքան կենտրոնացել ուշադրությունը Եվրոմիության Հայաստանի հանդեպ եւ սա Եվրոպայի կոնսոլիդացիայի կողմնակիցների Եվրոպայի ներսում Եվրոպայի կոնսոլիդացիայի կողմնակիցների համար լավ կռվան է նաեւ Եվրոպայի հետագա ընդլայնման գործընթացը շարունակելու։ Դուք գիտեք, որ հիմա օրինակ Իսլանդիան է հերթին կանգնած, որ Եվրոմիության անդամ դառնա, Չեռնոգորիան, որ բավական հետաքրքիր բալկանյան ուրեմն թերակղզու վրա է նաեւ տարածվում այդ եվրոպական ընդլայնման գործընթացը եւ այդ իմաստով մի կողմից իհարկե ավելնորդ հույսեր, որ շատ կարճ ժամանակում Հայաստանը կարող է Եվրոմիության անդամ դառնալ, պետք չի տածել, բայց նաեւ պետք չի շատ հոռետես լինել այդ հարցում, որ երբևէ չի կարող դառնալ կամ դա տասնամյակների հարց է, ոչ կարող է լինել 10-15 տարվա հարց։ Այսինքն սա մենք կարող ենք որպես ուղղակի աջակցություն հասկանալ Եվրոպայի կողմից Հայաստանին եւ հենց այս հողի վրա է ընդդիմության կողմից, ասենք պրոռուսական, գոնե ընդդիմության կողմից քննադատության հիմնական թիրախը։ Այսինքն նախընտրական շրջանում Եվրոպան բացահայտ աջակցում է գործող իշխանություններին։ Ես չի ասի հենց գործող իշխանություններին, ես կասեի կուրսին։ Այսինքն ցանկացած ուժ, որ այդ կուրսը շարունակելու է, ասենք թե ժողովուրդն է ընտրում է ոչ թե գործող իշխանության, այլ մեկ այլ ուժի, որ էլի գլխավոր դերում գործող իշխանությունն է։ Հասկանալի է, բայց ամեն դեպքում այդպիսի պաշտոնական հայտարարություն է ոչ սամիթից, ոչ Եվրամիություն Հայաստան ուրեմն գագաթնաժողովից չկա, որ sense Այնինչ ակնհայտ է, գուցե պետք չէ պաշտոնապես ձևակերպել։ Կուրսին են աջակցում, ժողովրդավարությանն են աջակցում, այսինքն նաև ժողովրդավարական բոլոր ուժերին։ Իսկ ժողովրդավարությունը միայն իշխանություններով չի կառուցվում, նաև ժողովրդավարական ընդդիմությամբ է կառուցվում
Եվ դուք շատ ճիշտ շեշտադրում արեցիք ուղումը, որ ռուսամետ ընդդիմությունն է քննադատում, դե կներեք, Հայաստանի համար ինչ որ լավ է, ռուսամետ ընդդիմությունը միշտ քննադատում է։ Այս սամիթները, այս հանդիպումները, այս ուշադրությունը Եվրոպայի կողմից մեր անվտանգային նաև բաղադրիչն են ուժեղացնում, որովհետև հասկանալ չէ Ադրբեջանի ախորժակները, եթե նույնիսկ ինչ որ բան կար դեռ այս process-ում, ավելի են նվազելու։ Եվ վերջում շատ կարճ մի քանի վայրկյանում Ռուսաստանը կարող է այս ամենը ինչ որ կերպ արձագանքել, ինչ որ կերպ պատասխանել։ Ну, ամենադժվար տանելին Ռուսաստանի համար Զելենսկու այցն է իհարկե, որը շատ կարևոր էր եւ խորհրդանշական էր Հայաստանի համար, որտեվ Զելենսկին այսօր կամուրջ է դեպի ինչ որ իմաստով նաեւ յուրահատուկ կամուրջ է դեպի արևմուտք, բայց Ռուսաստանը ինչքան էլ ուզում է քննադատի կամ անդրադառնա բացասական կերպով, ինքը իր գործողությունները արդեն ինքն իրեն դուրս է դրել ամբողջ տարածաշրջանից։ Շնորհակալություն արգելի հեռուստատուներ, մենք զրուցում էինք Ազատ քաղաքացի հասարակական կազմակերպության նախագահ Հովսեփ Խուրշուձյանի հետ։